Դուք լսում եք լրատվական ռադիոն, մեր երկրի առաջին և միակ մասնավոր հասարակական քաղաքական ռադիոկայանը։ Լրատվական ռադիո, FM 106.5։ Բարև ձեզ, հարգելի ռադիո լսողներ, եթերում է Հետախույզի օրագիրը, ես Վովո Վարդանովն եմ։ Ուզում եմ մի փոքր պացիֆիզմի մասին խոսամ, խաղաղասիրության մասին, որը որ հիմա ինչ-որ նոր ալիք է բարձրանում դրա այդ պացիֆիզմի։ Գիտեք ինչ, խաղաղասեր մարդ երևի չկա, ով խաղաղասեր չի։ Դա լավ բան է, ցանկացած մարդ, որը ուզում է մի բան սարքի, շինի, շինարարի, արարի, նա խաղաղ պայմաններ է ձգտում ձեռք բերի դրա համար, որ դրսի վտանգները իրան չշեղեն այդ արարելուց։ Բայց գիտեք, ասենք ադրբեջանական մի գրող կար, Ակրամ Այլիսլի, նա իր գրքի մեջ քարի երազներ անդրադարձավ 90 թվականի հունվարին Բաքվի ջարդերին և նկարագրում էր մի իրավիճակ, երբ որ Խուժանը վայրագություն էր անում, բռնաբարում էր և սպանում էր հրապարակներում և փողոցներում, և ժողովուրդը, սովորական ժողովուրդը կողքից ուրախացած այդ ամեն ինչին թամաշա էր անում և մասնակցում էր խարույկի համար փայտ բերելով։ Դա չի խոսում նրա մասին, որ թուրքը մարդ չի։ Չէ, մարդ է, ուղղակի իր արժեհամակարգը մի քիչ մերինից տարբերվում է։ Եվ ցանկացած մեր ճակատում ձախողում կարող է բերի վայրագությունների։ Դրա վառ ապացույցը եղավ Թալիշում խոշտագումները, որը արժանացան մեր հայրենակիցներից երեք հոգի, ծեր մարդիկ, ծեր, եթե իրանք այդքան ասենք արժանապատիվ ժողովուրդ են, անընդհատ շեշտում են, որ մենք Կովկասից չենք, իսկ իրանք Կովկասից են, իրանք Կովկասցի են ըստ իրանց, բայց դեպքում մեծին հարգելը, նույնիսկ հակառակորդի մեծին հարգելը, իստե բացահայտ վայրագություն, և մեր խաղաղասիրությունը պիտի ինչ-որտեղ ուղված լինի ներս, որ մենք ներսում խաղաղասեր ենք, թե չէ ինչ է ստացվում, մենք ներսում ագրեսիվ ենք, իսկ դրսում խաղաղասիրության ասենք քարոզիչներ։ Կա կազմակերպություններ, որոնց տարբեր ձևի հովանավորում են դրսից ուժեր, դա լավ է, վատ է, դա ուրիշ խնդիր է, թող իրավապահ մարմինները որոշեն դա լավ է թե չէ, օրենք խախտվում է թե չէ, բայց այդ ուժերը ամեն գնով խաղաղասիրություն են մեր մեջ քարոզում, ամեն գնով խաղաղության գնալուն են քարոզում։ Ես խորհուրդ կտա ընդհանրապես Ակրամ Այլիսլիի այդ բավականին լուրջ թուրքական գրողի գործը մի հատ կարդամ, ծանոթանամ, իդեպ այդ գործի համար այդ գրողին ոտնատակ արեցին, ընդեղ կազմակերպություններից մեկի առաջնորդը $10,000 խոստացավ իր ականջները, ով կբերի, կկդրի ու կբերի իրեն, նվեր կտա Ակրամ Այլիսլի ականջները, նա պատվավոր գրող էր, գրողների միության պատվավոր անդամ, պետական տարբեր դափնեկիր և այլն, պետական թոշակ, պրեզիդենտական, այդ ամեն ինչից էս մարդը զրկվեց, նույնիսկ իր ընտանիքի անդամները հալածվեցին զուտ ընդրա պատճառով, որ մարդը խաղաղասիրություն էր քարոզում և նկարագրեց 90 թվականին տեղի ունեցածը։ 90 թվին տեղի ունեցածը եղել է մի քաղաքում, որը կոչվում էր Ինտերնացիոնալնի գորդ Բաքու։ Այդ միջազգային խաղաղասեր ժողովուրդը իր մայրաքաղաքում ընենց գազանություններ արեց, որ նույնիսկ եվրոպական ինչ-որտեղ ցիվիլիզացիոն, ռուսական ցիվիլիզացիայի կրող, ասենք, ադրբեջանի քաղաքացի Ակրամ Այլիսլին անդրադառնալով չկարողացավ շրջանցի, այդ անդրադառնալով 90 թվականին չկարողացավ շրջանցի այդ դեպքերը, և նկարագրելուց
ես օրինակ կարդում եմ եւ հիշում եմ այն ինչ էր տեղի ունենում 90 թվականին Ադրբեջանի սովետական միության, ասենք, Ադրբեջանի տարածքում մազերս, այն չեղած մազերս շարժվում էին։ Միատ այդ խաղաղասեր մարդիկ թող կարդան։ Իդեպ մի բան էլ ասեմ, 70 տարի միջև սովետի փլուզումը անընդհատ քարոզվել է խաղաղություն, եղբայրություն, ինտերնացիոնալիզմ, բոլոր ազգերը իրար եղբայր են, վատ ազգ չկա, վատ ազգ, վատ մարդ է լինում, բայց ոչ որպես ազգի ներկայացիչ, նա ուղղակի վատ մարդ է։ Կներեք, այդ ամեն ինչը եղել է 90 թվականին։ Իսկ հիմա համացանցը բացեք և նայեք ինչ լուրջ հակահայկական քարոզ է տեղի ունենում Ադրբեջանի Հանրապետության տարածքում։ Մերս Կասպյան, ասենք այդ արևմտյան ռեգիոնում հայերի մուտքը խստի վարքելվում է, այն աստիճան խստի վարքելվում, որ նույնիսկ մարդիկ, ովքեր որ հայրանունն է հայի անունով, ազգանունը իր, ասենք, ռուս մայրը իր երեք խայի հետ, որի ազգանունը ռուսական է, մոր ազգանունն է կրում, բայց հայրանունը հայկական, օդանավակայանում երկար պահելուց հետո թույլ չեն տալի ներս մտնել մայրը երեխային և հետ են ուղարկում։ Դուք հասկանում եք, 25 տարի հակահայկական քարոզը կրող ժողովուրդը, ժողովուրդ, որը 90 թվականին 70 տարի մշտական մշակված ինտերնացիոնալիզմով, եղբայրությունով, ազգերի եղբայրությունով մշակված ժողովուրդը վայրագություններ արեց 90 թվականին, հիմա ինչ կանի, եթե մենք տանուլտանք, չի կարելի այտենց վտանգել խաղաղասիրությունը, դնել, ասենք, մեր քաղաքական ներսի թեկուս պաշտպանության նախարարության վրա ինչ-որ ձև պրես, թեթևակի թեկուս պրես անելու միջոց մեր ներսի քաղաքականության մեջ, որպես դրոշակ դարձնել պացիֆիզմը, դա բավականին անհեռատես է, եթե չասեմ ավելին։ Վերջապես հիշեք, մի հատ տարական համեմատություն անեմ, էլի զենքից զարդ հիմա ենք կոչանում, իսկ 18-րդ դարի սկզբում երևի անհեռատես կանայք զարդից զենք էին սարկում, զարդերը հանձնում էին, որպիսի Զանգեզուրյան հանրապետությունը Դավիթ բեկի ի վիճակի լինի զենք գնել, երևի դասեր քաղել պետքա պատմական, երևի դասեր քաղել քիչա, պիտի միահատել դաղվես, որ հասկանաս, որ չի կարելի, կարճ ասած պատմությունը ինքը դասատու է, բավականին դաժան։ Հիմա մի քանի օրինակ բերեմ պացիֆիզմի վերաբերյալ։ Դուք բոլորդ գիտեք, որ Վիետնամում Ամերիկայի Միացյալ Նահանգները պարտվեցին, գրեթե 10 տարի պատերազմելուց հետո պարտվեցին։ Ոնց եք պատկերացնում, ոնց կարար գերհզոր արևմտքի առաջատար Միացյալ Նահանգները պարտվեր սոցիալիզմի նոր հոտը քաշած սովետական և չինական հակադրության պայմաններում դուս գույնի օգնություն չստացող Վիետնամից պարտվեր, դա անհնար կլիներ, եթե չլիներ պացիֆիստական շարժումը Միացյալ Նահանգներում, եթե չլինեին, ասենք, ամերիկյան Միացյալ Նահանգներում բանակի դեմ ուղված մասսայական ակցիաները զոհվածների ընտանիքների կողմից, ես չեմ հիշում որ եղած լինի, բայց եղել է, ասենք, տարբեր կանանց հիմնականում կողմից, որոնք որ անհանգստացած էին իրանց զավակներով, զավակների գործը լավ ռազմական գործը սովորելն էր, և ռազմական գործը լավ տիրապետելով, մաքսիմալ շատ մեծ շանս ունենալով տուն վերադառնալով գնալ և պաշտպանել պետությունը և պետության շահերը, դա միանշանակ էր։ Ամերիկայում դա չգիտակցեցին և պարտվեցին Վիետնամին, քարտեզի վրա ուղղակի նայելով հասկանաք, որ դա անհնար է ուրիշ պայմաններում։ Հիմա հիշենք մի հատ ուրիշ պարտություն, փաստացի պարտություն, հեսա շուտով լրանում է սովետական միության
զորքերի դուրս բերում Աֆղանստանից, 30-ամյակն է լրանում մի երկու ամիս հետո։ Սովետական միության տարածքում աղվանական պատերազմը շատ-շատ, ասենք, հեռու էր ժողովրդականություն վայելելուց։ Սկզբի վաղտով նույնիսկ, ասենք, այնքան բաներ չէր սիրում ժողովուրդ հետ պատերազմը, որ նույնիսկ գերեզմանաքարերի վրա, որ տղաները զոհվում էին ընդեղ, չէր գրվում, որ իրանք Աֆղանստանի պատերազմի մասնակից են։ Չէր գրվում, ոչ մի ձևով չէր հիշատակում, ուղղակի կարար լիներ համազգեստով մի երիտասարդի պատկեր և տարեթվեր։ Արդյունքում, ասենք, այդ նիպապուլյարնես, թե ոչ ժողովրդականություն վայելող պատերազմը, այս չվայելող պատերազմը, ինքը պարտության բերեց, Սովետական միությունը դուրս հանեց իր զորքերը, իր դաշնակցին հանձնեց, կարելի ասել Նաջիբուլան մեկ ու կես երկու տարի դեռ պայքարեց, պատկերացնում եք հիմա Սիրիայի համար Բաշար Ասադը գրեթե լրիվ, ասենք, տանուլ էր տվել, բայց Ռուսաստանը գնաց կողքը կանգնեց և կամաց-կամաց Բաշար Ասադը կոնտրոլը իր երկրի վրա, եթե ոչ բոլոր տարածքներում, հաստատ կեսից ավելին իրա ձեռն է, իսկ այն վաղ կեսից ավելին չէ, 80%-ից ավել տարածքները Նաջիբուլայի ձեռն էր, մեկ ու կես երկու տարի առանց ոչ մի օգնության նա դիմացավ, բայց Սովետը հրաժարվեց իրան, ասենք, հովանավորի պատերժկանի, դարդարեց, ոնց որ ասած, օգնել իր դաշնակցին և Նաջիբուլային օրերից մի օր սպանեցին բետերով կապած բետեր հետևից քաշտվեցին Կաբուլի փողոցներում։ Դա խոսում է ինչի մասին, Սովետը արևմուտքին դեռ չէր պարտվել, որ իրան ստիպեին զորքերը հաներ, ինքը պարտվում էր Աֆղանստանին, որովհետև ժողովուրդը պացիֆիստ էր, հաշվի չառնելով ոնց դա կանդրադառնա հետագայում պետության վրա և, ասենք, այն նույն երիտասարդների վրա, որոնք այդտեղ պատերազմում են։ Ես կոչ կանեի, ասենք, այդ տարբեր մարդկանց, ովքեր որ պացիֆիզմի մասին խոսում են, խաղաղասիրություն են քարոզում, իրենք մի քիչ զգուշ լինեն, մի քիչ ավելի լավ մտածեն, ինչ հայտարարություններ են անում։ Իհարկե, ասենք, մեր հյուսիսի հարևանը երեխաներին իրենց ուղարկում ակռվի դաշտ, իրենց մայրերն էլ, ասենք, լացում են, երբ որ կորուստ են ունենում, բայց այդ ամեն ինչը մեր համար երկրորդական չէ, 10-րդական դերում պետք է լինի, 10-րդ էլ չէ, 100-րդական, ասենք, տեղը պետք է զբաղացնի մեր ուշադրության մեջ, առաջինը պիտի լինի մեր երեխաների մասին, եք մտածում, ուրեմն երեխաներին նորմալ մարզեք, չեք ուզում մեր երեխաները զոհվեն, ուրեմն նորմալ զինվոր դարձրեք, պահանջեք զորամասի հրամանատարից ոչ թե որ երեխեքին տուն բաց թողեն մի քանի օրով, այլ պահանջեք, որ նորմալ մարզեն իր, ասենք, զորամասի հրամանատարի ձեռքի տակ եղած անձնակազմը և արդյունքում ավելի ապահով կլինի ձեր երեխաների ծառայությունը սահմանամերձ գոտում, անգամ դիրքերում։ Մեր կորուստների զգալի տոկոսը, ես չեմ ուզում կոնկրետ ինչ-որ թվեր ասել, բայց զգալի տոկոսը երեխաների անզգուշությունիցը, որը ձևավորվում է հիմնականում իրանց ոչ լավ պատրաստվածությունից։ Ես անընդհատ ասում եմ, որ դիրք պահելու համար ընդամենը հերոսություն է պետք, բայց դիրքից տուն վերադառնալու համար և նաև գրոհելու համար, գրոհելով հաջողության հասնելու համար, պիտի մարզված զինվոր ունենանք, պիտի խելացի զինվոր ունենանք, պիտի այն կարգի զինվոր ունենանք, որ մի հայացքով կարողանա իր գլխի մեջ հաշվարկ անի և հասկանա, որ ես ուղղությունից, ասենք, հակառակորդը չի կարա իրան խոցի, որովհետև հեռավորությունը մեծ է, արանքում ձոր կա, օդի հոսքերը մեծ են, և փամփուշտը, ասենք, կրակելուց Գյուլեն շեղումներ կստանա և իրեն խոցելը կլինի գրեթե անհնար։ Իսկ ես մի ուղությունը, չնայած ավելի հեռու է, բայց, ասենք, դաշտով է գալու Գյուլեն, դաշտի վրայով, ասենք, մոտ 3-4 մետր բարձության վրա և տակ օթերի հոսք չի ձևավորվելու, ուտեղ քամիներ չեն փչում և չի բացառվում, որ
լավ սնայպերը նույնիսկ այս 2.5-3 կիլոմետր հեռավորության վրայից ճշգրիտ կրակոցանի և խոցի զինվորին, և դա զինվորը մի հայացքով հասկանա, դրա համար նա պիտի լինի գրագետ, նա պիտի լինի մարզված, արդյունքում անփորձանք տուն վերադարձող։ Հիմա ասենք, ուզում եմ մի փոքր բանել ասեմ, Ռուսաստանից մերժում աստացել Ադրբեջանի Հանրապետությունը զենք գնելու առումով, ինչ-որ մի զենքի տեսակ, որը առափնյայա և ուղված ալինելու են նավերին, որոնք կասպիս ծովով պտի բանանեն։ Ես համոզված եմ կլինի որոշակի ուրախություն մեր, ասենք, բնակչության մեջ, մեր հայրենակիցները կասեն, ահա, վերջապես Ռուսաստանը իր բաննա դաշնակցային բաներն է, պարտավորվածությունն է կատարում չնայելով գումարային կորուստներին։ Ինձ թվում է դա այնքան էլ ճիշտ մոտեցում չի։ Հակառակը, այն ինչ որ ծովի հետ կապված է, Թուրքը 100 անգամ թող ավել բան անի։ Մենք ոչ ծովում նավ ունենք, ոչ դիվերսիոն խմբեր ունենք, որոնք ասենք ծովային պատրաստություն են անցնում, իսկ եթե նույնիսկ ունենք, այտենց մեծ վտանգ չի հրթիրը դիվերսանտի համար, որ ասենք ջրիտակ լողում է, իսկ այդ հրթիրը նավ խփելու համար են այդ հրթիրները, նավեր, ասենք տարբեր առափնյա տարածքներից նավերի վրա կրակելու համար են, կարճ ասած մեր համար վտանգավոր չի, ու մենք ուրախանալու տեղ չունենք, Ռուսաստանի դաշնությունը հերթական անգամ իր շահերից ելնելով, որովհետև այդտեղ ու նավերին կարան խփեն, կամ իրա, կամ Պարսկաստանի, որը քիչ թե շատ դաշնակցային պայմանավորվածություններ ունի Ռուսաստանի դաշնության հետ, կամ Ղազախստանին, որը մտնում է նույն ՕԴԿԲ-ի մեջ, կամ Թուրքմենստանի։ Թուրքմենստանն էլ երևի միակ բանն է, ում վրա անպատիժ կարա կրակի Ադրբեջանի Հանրապետությունը այդտեղ, մեր վրա ընդհանրապես չի կարա կրակի։ Կարճ ասած, դա մեր շահերից բացարձակ չի բխում, պետք է թուրքերին հետ առնի, լավ կլինի նույնիսկ առնեն, որովհետև գումար չի տնտեսվի և իրանք հետ գումարով զենքի տեսակներ չեն գնի, որը որ մեր դեմ ուղված լինելու։ Այդ թվացյալ ասենք դաշնակցային Ռուսաստանի վարքի մասին, իսկ հիմա թվացյալ ոչ դաշնակցային, բայց հայերի նկատմամբ սիմպաթիաներով լցված ֆրանսիացիների վերաբերյալ։ Համացանցում կարդացի մի լուր, որ Ֆրանսիայի Հանրապետությունը, Ադրբեջանի Հանրապետությանը հակաօթային միջին հեռավորությունների հակաօթային հրթիռներ ավաճառում համակարգեր, որոնք որ բավականին լուրջ խարակտերիստիկաներ ունեին, նու են ինչ-որ ես կարդացի։ Դա խոսում է նրա մասին, որ մշտական ընկերներ քաղաքականության մեջ չեն լինում, մշտական բարեկամներ չեն լինում, լինում են պետական շահեր, որ ցանկացած պետություն իր պետական շահերը պաշտպանելուց չի նայելու ոչ մի, ասենք, իր համար սիմպաթիշնի հայերի վրա, ու այդ հայերը դրանից կտուժեն, թե չեն տուժեն։ Մանավանդ, ասենք, այդ լուրը կարդում ես նրանից հետո, երբ որ բավականին հաճախ արդեն ոչ թե քննարկվում, այլ խոսվում է Սու-30 SM, ասենք ինքնաթիռների մասին, որը Հայաստանի Հանրապետությունը պատրաստվում է գնի կամ արդեն գնել է, Ֆրանսիան եղբայրական վերաբերմունք մեր նկատմամբ վաճառելով թուրքերին անմիջապես այդ վերնիսաժում պարելուց հետո Մակրոնի իր գեղեցկուհի կնոջ հետ կամ հյուսային պողոտայում անմիջապես դրանից հետո վաճառում է հակաօթային համակարգ, երբ որ իմանում է, որ մենք Ռուսաստանից ինքնաթիռ ենք պատրաստվում գնել կամ գնել ենք, կարճ ասած խաղաղասեր ենք, մենք սենց տենց, ինչքան ուզում եք քարոզեք, մի քարոզեք, մեր խաղաղասիրությունը բավականին լուրջ է, բայց մի հիմարացրեք մեր ազգը, որովհետև մեր ազգը ինչքան էլ խաղաղասեր է, միևնույն ժամանակ այդ աստիճանի հիմար չի, որ խաղաղասիրությունից դրդված իր պաշտպանական բնազդները մոռանա և թույլ տա թուրքերին կրկնել մեր գլխին այն, ինչ որ ինքը արեց Սումգայիտում 88 թվին կամ մի քիչ հետո, մի քանի տարի հետո, 2 տարի հետո Բաքվում կամ Բուդապեշտում Ռամիլ Սաֆարովը, ասենք իրենց ազգային հերոսը հիշենք ոնց վերաբերվեց նույն Հովանո, ՆԱՏՕ-ի Հովանո ներքո անցկացվող այդ դասընթացների ժամանակ, թուրքը մնում է թուրք,
ոչ մի բան չի փոխվում, երբ որ ասում են թուրքը փոխվել է, հա փոխվել է, առաջվա թուրքը չի, ասենք, բանով կենթանիների մորթիներով փաթաթված կացինը ձեռը, հիմա ինքը ասենք ցիվիլ հագնված թուրքը, լավ, ասենք զենքերով, սպառազինություններով հագեցված, բայց նույն վայրենի թուրքն է, Թալիշը, ասենք, հիշեք։ Իսկանով վերջ, բարով մնաք։ Դուք լսում եք լրատվական ռադիոն, մեր երկրի առաջին և միակ մասնավոր հասարակական քաղաքական ռադիոկայանը։ Լրատվական ռադիո, FM 106.5